Հարգելի պարոն նախագահ, Արցախյան երրորդ պատերազմից հետո էլ ավելի ակնառու դարձավ իրավապահ մարմինների ոչ ադեկվատ, ոչ համարժեք գործելակերպը։ Ցավոք սրտի բոլորս ականատես ենք լինում, որ իրավապահ մարմինները փոխանակ առաջնորդվեն օրենքով և պետական շահով, սպասարկում են գործող իշխանություններին։ Քանի որ գործողությունների, դաշինքի գործողությունների ծրագրի 31-րդ կետով անդրադարձ կա ոստիկանությանը, իմ հարցը այդ պատճառով վերաբերվում է ազգային անվտանգության ծառայությանը։ Համանման կառույցները միջազգային փորձը ցույց է տալիս, որ աշխարհի մեծամասնության, երկրների մեծամասնությունում զբաղվում են հակահետախուզությամբ և արտաքին հետախուզությամբ։ Փոխանակ մեր ազգային անվտանգության ծառայությունը զբաղվում է ընդդիմադիրներին հետապնդելով, գաղտնալսելով, նույնիսկ անձնական, ներանձնական տվյալները լսելով։ Հարցս այսպիսին է, արդյոք նախատեսվում է ազգային անվտանգության ծառայության գործառույթների հստակեցման ուղղված քայլեր, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունը զբաղվի կոնկրետ այն գործառույթով, որի համար ինքը կոչված է։ Եվ եթե կարելի է երկրորդ հարցը, գիտեմ, որ այս երկրորդ հարցը բազմիցս արծարծվել է եւ նույնիսկ դուք արծարծել եք, ուղղակի քանի որ Մարտունու տարածաշրջանում է, խնդրում եմ այս հարցը մի անգամ եւս բարձրացնեմ։ Ուրեմն Մարտունու շրջանի գյուղերը 4, 5, 7, 10 հազար բնակչություն ունեցող բնակավայրեր են, ամենափոքր բնակավայրը նույնիսկ ունի 2000 բնակչություն։ Եվ գյուղերի խոշորացման այդ ծրագրում ես բոլոր դեպքերում այդ շրջապատում չեմ գտել գետ մեկ անձնավորություն, որը կողմ լինի գյուղերի խոշորացմանը, հատկապես Մարտունու տարածաշրջանում, որովհետև 10,000-ից կամ 5,000-ից մեծ բնակչություն ունեցող գյուղ էլ հնարավոր չի պատկերացնել, այդպիսի գյուղեր լինում են մենակ Հնդկաստանում։ Այսինքն մենք բոլորս, ես բոլոր դեպքերում գտնում եմ, որ Մարտունու տարածաշրջանում, եթե նույնիսկ խոչորացում պետք է լինի, դա պետք է բացառվի Մարտունու տարածաշրջանում։ Հասկացա, նայեք, շնորհակալ եմ։ Ուրեմն իրավապահ մարմինների մասին։ Առաջինը, ես համոզված եմ եւ գիտեմ, որ մեր իրավապահ մարմինների աշխատողների ճնշող մեծամասնությունը բարեխիղճ, այսպես ասենք, իրենց պարտականությունն են կատարում կամ կկատարային, եթե հիմար հրահանգներ չստանան, այսպես ասենք, եւ գիտեմ, որ իրենց էլ դուր չի գալիս այն, ինչով իրենք զբաղվում են։ Այն ոստիկանները, որոնք սենց 2000 հոգով անընդհատ մեկ մարդու անվտանգություն են ապահում, որը իրենց գործառույթի մեջ չի մտնում, կհատուկ ծառայություն, որը դրանով պետք է զբաղվի, նրանք էլ են դժգոհ։ Այդպես չի, որ նրանք գոհ են, մենք բավարար չափով տեղեկացված ենք, ինչ է կատարվում այդ ոլորտներում։ Քիչ մնաց, ես չեմ հիշում որևէ ղեկավար Հայաստանի Հանրապետության, որի տեղաշարժը այդքան մարդ պետք է ապահովեր։ Ես եղել եմ 10 տարի նախագահ, չի եղել այդպիսի բան, ոչ չի եղել, չի եղել նաև երրորդ նախագահի ժամանակ, չի եղել նաև առաջին նախագահի ժամանակ։ Ու ամենից հետարքիրը նա է, որ սա անում է մի իշխանություն, որը ասել է, մենք ժողովրդի իշխանություն ենք, ժողովրդի վարչապետ ենք, հիշում ենք, և սկսել է հեծանիվ քշելուց, բայց փողոց փակում էին, հետո հեծանիվ էին քշում, հիմա փաստորեն մենք հասանք նրանք, որ 2000 հոգով սնայպերներով, տանիքներով կառավարության մի շենքից մյուս շենք տեղափոխվող իշխանավոր ունենք, փոխելու ենք սա, սա ամենից արագ փոխվող հարցն է, այսինքն սուղակի փոխելու ենք, և պատժվելու են այն մարդիկ, որոնք ավելոր ճանասիրություն են ցուցադրում այս ամենի մեջ։ Հասկանում եմ, հիմա ուսադիր ունեցող մարդ է, հիմա հրանք են տալիս, բայց կա հրանք կատարել, կան ինչ-որ կատարող, որ լավ հրանքը տվեցին, ինչ-որ գոնե, կա իմիտացիա հրանքի, կա սենց ողջամիտ կատարում, կա սենց ճանասիրությամբ իրեն ճղելով կատարում։ Ինչ վերաբերում է անվտանգության ծառայությանը, այսօր անվտանգության ծառայություն ևս սպայական կազմը, իրոք նորմալ կազմ է այնտեղ, իրենք իրենց ֆունկցիայով չեն զբաղվում։ Մի քանի 5
ծառայության պետ է փոխվել 3 տարում։ 3 ոստիկանապետ է փոխվել 3 տարում։ Սա նորմալ երևույթ չէ, սա մի բանի մասին է խոսում։ Որ պետերին բան են հանձնարարում 1 2 3 5 10-ը վերջի արդեն ասում է չեմ կարող անեմ, էլ արդեն ինձ ստեղս ասա, մարդը դուրս է գալիս գնում է։ Մենք այդ նախկին պետերի հետ հիմա շփում ունենք։ Մենք գիտենք ինչ ձևով էին հանձնարարում, ինչ կարգի հանձնարություններ էին տալիս եւ բոլորը դուրս են եկել մեկ պատճառով։ Սենց մի գիծեր ասում է, չէ, սրատակ արդեն չեմ մատնի։ Ինձ հասկացաք, չէ՞։ Ինչ որ բան ան, հա՞։ Ինչ որ բան, ինչ որ մի պահը հասնում, ասում բոլորի հետ գրեթե շփում մենք ունենք, մենք գիտենք ու հանձնարարականները SMS-ներով էր գնա։ Ընդուպ միջև հանձնարարականը, հանձնարարական ստանա գիշերը, մարդ կարող ժամը 2-ին, 3-ին հանձնարարական ստանա, ասի սկրինշոտ ուղարկեն։ Ասին դու էս մարդը սենց պոստա գրել իր Facebook-ով։ Գնացեք ականջի քաշի։ Դուք պատկերացրուք երկրի առաջի դեմքի։ Սա է վիճակը։ Հիմա մարդիկ 1, 2, 3 վերջը ասում են, լավ էլ է սենց։ Ու անընդհատ այդ կադրային փոփոխությունը սրա պատճառով։ Միչե մի մարդ գտնեն, որը սենց ջանասիրությամբ դա անի։ Վիճակը սա է, սա անթույլատրելի է։ Այսօր անվտանգությունը փորձում են սարքել քաղաքական ոստիկանություն։ Ոստիկանության սա է։ Իր հիմնական ֆունկցիան չանելով, վերադարձնելով ենք ամեն ինչ սենց ճիշտ շողուլի ենք բերելու անկասկած։ Եվ մարդիկ, ովքեր կրկնեմ, ինչ չափը անցել են նաև իրենց գործունեության մեջ, այդ մարդիկ ուղղակի համակարգում տեղ չպիտի ունենան։ Բայց հավաստիացնում եմ ձեզ, համակարգերը 90%-ից ավելը զզված են իրենք այս վիճակից, ուղղակի զզված են։ Քիչ մնաց, հիմա մի քիչ ուտո դիմանան, հիմա էսա։ Խոշորացման վերաբերալ, մենք ասել ենք, որ կասեցրել ենք այդ գործընթացը, զարմանալի էր իմ համար, բայց տեղ էր կա, որ ողջունում են, ասում են լավ է, տեղ էր կա կատեգորիկ դեմ են խոշորացման համայնքները։ Մենք կասեցրել ենք, մի հատ հասկանանք, ինչն է սխալ այս ամեն ինչի մեջ, բայց ես լրիվ ընդունում եմ, 10,000-անոց համայնքը ինչի էս խոշորացը, լրիվ անիմաստ ինչ որ մի բան է իմ համար այսօրվա իմ գիտելիքներով։ Ուրեմն կասեցնելով ենք, լրջագույն քննարկելով ենք եւ վարսում են որևէ խոշորացում չպետք է լինի առանց տվյալ համայնքների համաձայնության։ Այսա երևի ամեն ինչ նախնական sense ասում է, ամեն ինչի որոշումը դա կան։ Եթե պետք է տեղական հանրակրվեն անում, մի հատ հասկանում են, ուզում են թե չեն ուզում, մարդիկ լավ են ընդունում, թե լավ չեն ընդունում, այդ մոտավոր լուծումներ են տալիս, բայց կասեցնելու ենք, միջև ճիշտ լուծումները չգտնենք։ Իմաստը այդ տրամաբանությունը 10,000-անոց գյուղը, էլ ավելել ինչ խոշորած։ Մենք խոշորացված համայնքներ ունենք, որոնք 10,000-ի կեսն ենք, հա, 10,000-ի կեսն են անում, արդեն խոշորացված մի 7-8 գյուղ միասին, այդքան բնակչություն չկա դրա կեսն են անում, հիմա դրանից ավելին չխոշորացնես։